Այժմ քվեարկության է դրվում լեզվի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ հեռուստատեսության եւ ռադիո մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքներն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Քվեարկությանը մասնակցել են 29 պատգամավոր, կողմ 27, ձեռնպահ չկա, ձեռնպահ 2, դեմ 0։ Ստացում անդիվը ես չեմ քվեարկել։ Ես հա, ես չեմ քվեարկել։ 30 պատգամավոր։ Ну, հաճերն չի աշխատում։ Պարոն Թոմասյան, կողմ, դեմ կողմ։ Կողմ։ Պարոն Իշխանյան, ձեռնպահ։ Նորից չեն քննարկում, ուղղակի լրացնենք։ Մասնակցել են 31 հոգի, կողմ 28, 29, 31 չի կարա լինել։ Այո։ Ուրեմն 30 պատգամավոր մասնակցել են։ Միած ձեռնպահներն են ձեր պիցին, մնացածը կողմը։ 28 կողմ, պարոն Թոմասյանի ձայնը հաշվի առնելով եւ պարոն Իշխանյանի ձեռնպահ լինելու հանգամանքը 31-ա դեռամ է ձեր։ 2 ձեր։ Երեսուր։ Ձեզ այն 30-ը։ Ես 20-ը։ Չէ, ձեր ասածով թվաբանությունը թվաբանության օրենքի մեջ էլ պիտի փոփոխություններ մտցնենք։ Լավ, ընդունվում է առաջարկությունը։ Ուրեմն։ Հա։ Սայն օրենքի նախագիծն է, որ կարելի է նաև անվանական քվեարկություն արած, որովհետև հետագայում կամ ամաչելու ենք մեր քվեարկության համար կամ ուրախանալու ենք։ Չէ, դե անվանականը մեկ է, այդ դա։ Չգիտես ինչու։ Այս թե այնպես անվանական քվեարկություն է տեղ ունենում։ Եկեք։ Մի անգամ էլ քվեարկություն կա։ Սելյան Նակիսնի, սիրելի գործընկերներ, եկեք մի անգամ նորից քվեարկենք։ Մեկ անգամ դալիճում գտնում 30 րոպե։ 2-ը չի, ասի հիմա ասում եմ 2-ը չի։ Չէ, 31-ը մի հոգի բացակայելա դա։ Հա։ 2 ձեռնպա։ Հա։ Եա, այ հիմա թվաբանությունը ամեն ինչ։ Գալստա կողմս։ Ռեմը։ Հա, Հովանեսյան կո։ Հա։ Մեկը չկի։ Քվեարկության մասնակցել են 29 պատգամավոր, 27 կոմ, ձեռնպահ 2, դեմ չկա։ Որոշումը ընդունված է, շնորհակալություն։